Դեմոկրատների կողմից վերահսկվող ԱՄՆ Սենատը 5-7 օրն ընդունեց մինչև փետրվարի կեսերը կառավարությանը ֆինանսավորելու մասին օրինագիծը կանխելով փակման վտանգը։ Այսպիսով դեմոկրատներին հաջողվեց հաղթահարել որոշ հանրապետականների կողմից պատվաստանյութերի մանդատների դեմ բողոքի միջոցով քվեարկությունը հետաձգելու փորձերը, հաղորդում է Ռոյթերս գործակալությունը։ 69 կողմ 28 ձայների հարաբերակցությամբ պահպանվեց կառավարության ֆինանսավորման ընթացիկ մակարդակը մինչև փետրվարի 18-ը, որը կստորագրվին դեմոկրատ նախագահ Ջո Բայդենը։ Սենատը գործեց մի քանի ժամ անց, այն բանից հետո, երբ ներկայացուցիչների պալատը հաստատեց այս օրինագիծը 221 կողմ 212 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Ընդդիմությունից կողմ էր քվեարկել միայն մեկ հանրապետական։ Այժմ կոնգրեսին սպասում է ևս մեկ հրատապ վերջնաժամկետ։ Դաշնային կառավարությունը մոտենում է իր մոտ $30 տրիլիոն պարտքի սահմանագծին, որին ֆինանսների նախարարության գնահատական այն կհասնի մինչև դեկտեմբերի 15-ը։ Այս ժամանակից ժամանակին չերկարացնելու դեպքում պետությանը սպառնում է տնտեսական դեֆոլտ։ Այս քվեարկությունը ժամանակավորապես վերջ դրեց այն մտավախությանը, որ կառավարությունը կարող էր փակվել COVID-19-ի նոր վտանգավոր օմիկրոն տարբերակի տարածման պայմաններում։ Փակումը կարող էր հանգեցնել որոշ բժշկական և հետազոտական ներուժի կրճատման։ Սենատում դեմոկրատները տապալեցին մի քանի պահպանողական հանրապետականների օրինագծում փոփոխություն մտցնելու փորձերը, որոնք պետք է կանխեին Բայդենի վարչակազմի կողմից պատվաստման պարտադիր մանդատի կիրառումը շատ ամերիկացիների նկատմամբ։ Հանրապետական սենատորներ Մայքլ Լին, Թեդ Կրուզը և Ռոջեր Մարշալն ավելի վաղ չէին բացառել, որ կառավարությունը կարող է մասամբ փակվել հանգստյան օրերին, մինչդեռ Սենատը դանդաղորեն շարժվում էր դեպի վերջնական ընդունում։ Վերջին մի քանի օրերի ընթացքում Սենատի փոքրամասնության առաջնորդ Միչ Մաքոնելը պնդում էր, որ կոնգրեսի անգործության պատճառով կառավարությունը չի փակվի, սակայն վերջինս ստիպված էր ջանքեր գործադրել իր հանրապետական գործընկերներին համոզելու, որպեսզի նրանք կողմ քվեարկեն օրինագծին։ Կառավարության մասնակի փակումը քաղաքական ճգնաժամ կստեղծեր երկու կուսակցությունների համար, բայց հատկապես այն կանդրադառնար Բայդենի վարչակազմի վրա, քանի որ դեմոկրատները վերահսկում են կոնգրեսի երկու պալատները։ Այն փաստը, որ ժամանակավոր ծախսերի օրինագիծը երկարաձգում է կառավարության ֆինանսավորումը մինչև փետրվար, ենթադրում է հանրապետականների հաղթանակը փակ բանակցություններում։ Այն ուժի մեջ մտնելուց հետո դեմոկրատները և հանրապետականները կունենան մոտ 12 շաբաթ իրենց տարաձայնությունները վերջնականապես հարթելու տարեկան հատկացումների օրինագծերի շուրջ։ Այդ օրինագծերը չեն ներառում պարտադիր ֆինանսավորմամբ այնպիսի ծրագրեր, ինչպիսիք է սոցիալական ապահովության կենսաթոշակային պլանը, որոնք երկարաձգվում են ինքնաբերաբար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։